եկավ այն օրը, երբ լույսը իջավ երկրի վրա։ Եվ աշխարհը ճանաչեց սիրո և ներման ճշմարտությունը, որոնք իմաստն են կյանքի։ Հայաստան աշխարհում ծաղկեց այդ սերը և հզորացավ խոսքը Իսուսի։ Եվ հայ ժողովուրդը ճանաչեց այդ սիրո ուժը, գտավ կյանքի նոր իմաստը և նոր գրերը։ Եվ գրեց այդ գրերով, թե ինչ է Աստվածը, սերը և հավերժությունը։